Փրկարարն էր փորձում են օգնություն ցուցաբերել աղետաբեր մրրիկից տուժած մարդկանց։ Հեղեղվել են Ճապոնիայի կենտրոնական շրջանները, թողնելով առանց էլեկտրականության ավելի քան 500,000 մարդու։ Սեթագայա քաղաքային հիվանդանոցից տարհանվել է 160 հիվանդ, որտեղ ջուրը հասել է մարդկանց կրծքավանդակի բարձրության, նշում են հիվանդանոցի աշխատակիցները։ Վարչապետ Շինզո Աբեն հայտարարել է փրկարարների մեծ բանակի ներգրավման մասին։ Ոստիկանության, հրշեջների և առապնյա պահակախմբի հետ միասին զինված ուժերի 27,000 զին ծառայողներ նույնպես կմիանան փրկարարական աշխատանքներին։ Մենք աշխատում ենք էլեկտրականության, ջրամատակարարման և փոխադրումների վերականգնման ուղղությամբ։ Հաստված վնասի ամբողջական պատկերը պարզ կլինի ջրհեղեղից օրեր անց, նշում են իշխանությունները։ Հիմնական մրրիկն առաջ է բերել լայնածավալ վնասներ երկրի արևելյան շրջաններում։ Հատուկ զգուշացում էր ուղղվել 13 շրջանների բնակիչներին, ջրահեռացում է կատարվել մի շարք ամբարտակներից, սա ռեկորդային հուշ կուտարապ էր։ Տոկիոյի օդանավակայաններում դադարեցվել էին չվերթները, կանգնեցվել արագընթաց գնացքները։ Զլատիցա Հոգ, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։